Վերջին օրերին պարզ դարձավ, որ այո, Հայաստանը իրանցիների եւ այնտեղ գտնվող օտարերկրացիների համար փրկօղակ է։ Պատիվ ունեմ խմբակցության պատգամավոր Տիգրան Աբրահամյանը հորդորել է հարևան ժողովրդի նկատմամբ բարձր հարգանք եւ մեծ ուշադրություն դրսեւորել։ Աբրահամյանը չի շրջանցել հայ եկեղեցուն վերաբերող վերջին զարգացումները, շեշտելով, որ կատարվողը ոչ միայն դատապարտելի է, այլև ազդեցություն է ունենալու քաղաքական եւ հասարակական կյանքում։ Աբրահամյանը, ինչպես եւ Տեր-Վարդանյանը, արձագանքել է անհետ կորած զինծառայողների բողոքի ակցիային։ Թվում է, թե շատ պարզ հարցադրումներ ունեն մարդիկ։ Մինչև այս պահը, մինչև ԱԱԾ արդեն նախկին տնօրեն Արմեն Աբազյանի ազատ արձակումը, ողջ պրոցեսը իրականացվել է նրա կողմից, նաև որոշակի հարցերով նրա անձնական երաշխավորման պայմաններում, եւ այս մարդիկ ունեն պարզապես մեկ հարց. ով է ստանձնելու այդ պրոցեսի շարունակականությունը, այսինքն հումանիտար հարցերի կարգավորման տեսանկյունից, եւ ով է այս պահին պատրաստ պատասխանելու իրենց հարցերին։ Ցավոք, 2-3 օր է այս մարդկանց պարզ հարցերի պատասխան չի տրվում,